Հայաստանի Հանրապետության մեծարգո նախագահ, հարգելի կուսակիցներ, հարգելի գործընկերներ, նախ եւ առաջ թույլ տվեք շնորհակալություն հայտնեմ Հանրապետության նախագահից վստահության համար եւ նաեւ շնորհակալ եմ բոլորից այդ սատարման համար։ Կարծում եմ, սա լուրջ պատասխանատու պաշտոն է եւ գիտակցում եմ, որ պիտի կարողանամ իմ գործընկերների հետ համատեղ այն վստահությունը, որը տրվում է ինձ, մինչև վերջ ապացուցելի դարձնել։ Վստահաբար ասում եմ, որ երբեք իմ պատճառով որևէ մեկդ չեք ամաչի։ Շնորհակալություն։